Лос-Анджелесում հայկական 15 կրթօջախ կա։ Այս երիտասարդները դրանցից մեկի Ֆերահյան վարժարանի 11-րդ դասարանի 40 սաներն են։ Վարժարանը 53 տարի առաջ է բացվել։ Ամեն տարի հատկապես ավարտական դասարանի սաներին վարժարանի տնօրենը, ուսուցիչներն ու ծնողներն աշխատում են անպայման Հայաստան բերել և առիթ են ընձեռում տեսնելու այն, ինչի մասին միայն կարդացել ու լսել են։ Այս օրերին վարժարանի սաները շրջել են Հայաստանի տարբեր մարզերում, սրբավայրեր այցելել, տեսել Արցախը, իսկ հունիսի 2-ին Մայրաթոր Սուրբեջ միասնում հանդիպեցին ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Վերջին մոտ 10 տարին է, որ 11-րդի աշակերտները կբերենք, ավանդություն դարձած է, որ կան և դեսնեն հայրենիքը, ավելի մոտ ըսկան հայրենիքի և գրնամսել, որ այնքան լավ կդպավորվին, և որ գուքան հոս և Արցախ կայցելեն և ինչ որ սորված են իրենք քիրկերում մեջ կդեսնեն, շատ լավ դպավորություն ունենա վրանին։ Ֆերահյան վարժարանի տնօրեն Սոսի Շանելյանը շնորհակալություն հայտնեց նորին սրբության հանդիպման հնարավորության համար։ Նա 1 տարի է ինչ ղեկավարում է կրթօջախը, առաջին անգամ էր սաներին ուղեկցում Հայաստան։ Եկեղեցիներ, թանգարաններ, այդ ամեն տեղերը կացած ենք և շատ տպավորված եմ մանավանդ, երբ եկեղեցի ենթանք, աչքս բացված է և Աստուծո հետ ավելի մոտ կսկամ։ Միշտ ծնողներս ասած են, որ Հայաստանը շատ հիանալի դեսարան ունի և գեղեցիկ է, բայց ես չի գրծա ատ ըսկացումը չի գրծա ապրիլ մինչև որ հոսքայի և երբ օթանավեն վարիչանքն է և դեսա Հայաստանը, ասանք ըսկացումը ունեի, որ չեմ գրնար բացադրել, շատ գեղեցիկ էր։ Ամենեն դպավորիչը կարծեմ հոս է, որովհետև բիզիկութենը սիվեր եկեղեցական ընտանիքի մեծած եմ, մեծ մայրս թբրուհի էր, ես 1 տարի իրեն է թբրուհի եղած եմ, միշտ եկեղեցի կացեր ենք և իսկապես մեծ պատիվ էր վեհապարին հետ նսիլ խոսիլը և իր պատկամը մտի գնել։ Ամենայն հայոց կաթողիկոսն իր գնահատանքը հայտնեց բոլոր նրանց, ովքեր մաս ու բաժին ունեն աշակերտների կրթության ու դաստիարակության գործում և նպաստում են նրանց ազգային հայրենասիրական նկարագրի կերտմանը։ Այս սայցն իր անջնջելի կնիքն է թողնելու ձեր հոգում և առիթ է դառնալու, որպեսզի ներշնչվեք ու զորանաք հայրենիքով ու նրա սրբություններով, ընդգծեց հայոց հայրապետը։ Նորին սրբությունը հորդորեց նոր ուժով ու եռանդով շարունակել ուսումը և ստացած գիտելիքը ծառայեցնել հայրենիքին և աշխարհասփյուռ հայ ժողովրդին։ Մարի Խաչատրյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։